Ողջույն սիրելիներս, ողջույն իմ հայացք։ Շուտով տիարն ընթառաջ է։ Հայ առաքելական եկեղեցին ամեն տարի փետրվարի 14-ին Քրիստոսի Սուրբ Ծննդյան օրվանից 40 օր հետո նշում է 40 օրեկան մանուկ Հիսուսին տաճարին ընծայելու տոնը, այսինքն տիարն ընթառաջը։ Ըստ ժողովրդական ավանդության տիարն ընթառաջի հիմնական ծեսը խարույկ վառելն է, եւ այդ խարույկի շուրջ տոնակատարությունը։ Խարույկը վառում էին հիմնականում ցորենի հասկերից։ Կրակի վառվելու ընթացքում կանայք սկուտեղի վրա բերում էին տիարն ընթառաջի տոնական կերակրատեսակները՝ փոխինձը, չամիչը, աղանձը, ընկույզ, բոված սիսեր եւ պտտեսնում կրակի շուրջը։ Այսօր ձեզ եմ ուզում ներկայացնել աղանդերի 5 տարբերակ, որը միշտ պատրաստում ենք տիարն ընթառաջի տոնին։ Աղանդերներից առաջինը աղանձն է, որը խորհրդանշում է առատություն, լիություն։ Ինչ է հարկավոր մեզ աղանձը պատրաստելու համար։ Աղանձի համար հարկավոր է վերցնել սպիտակ ձավար, կանեպ եւ աղ։ Ձավարը եւ կանեպը հարկավոր է հոսող ջրի տակ լավ լվանալ, այնուհետեւ թողնել, որ մի փոքր ջրքանվի։ Ջրքանվելուց հետո հարկավոր է թավանդնել գազօջախին եւ բովել ձավարը։ Հաց վիճակում լցնում ենք եւ արագ-արագ խառնում ենք։ Ավելացնում եմ ես նաեւ մի փոքր աղ։ Աղը կարող եք ավելացնել ըստ ճաշակի, եթե ցանկանում եք կարող եք ավելացնել։ Կողքից հեռու չենք գնում եւ սկսում ենք բովել։ Բովում ենք այնքան, մինչեւ վարդագույն երանգ ստանա։ Հարկավոր է շատ չբովել, քանի որ շատ բովելու դեպքում աղանձը չոր է ստացվում։ Ձավարը բովելուց հետո այնուհետև նույն տապակի մեջ բովում ենք նաև կանեպը։ Կանեպը նույնպես թաց վիճակում լցնում ենք տապակի մեջ եւ բովում ենք։ Բովում ենք այնքան, մինչեւ մի փոքր չորանա։ Կանեպին նույնպես աղկավելացնեմ։ Մի փոքր աղկավելացնեմ եւ կբովեմ։ Արագ-արագ հարկավոր է խառնել։ Ահա, ինչպես տեսնում եք, արդեն կանեպը նույնպես չորացավ, արդեն պատրաստ է։ Անջատում ենք գազօջախը եւ անցկացնում ենք մաղով, որպիսի ավելորդ փոշին եւ աղը դուրս գա։ Այնուհետեւ նոր կավելացնենք աղանձին։ Լցնում ենք մատուցվող ամանը եւ լավ խառնում ենք։ Լավ խառնելուց հետո ես նաև ավելացնում եմ քաղցրավենիք, քանի որ քաղցրավենիքը նույնպես խորհրդանշում է քաղցրություն եւ լիություն։ Հաջորդ աղանդերը դա հալվան է։ Հալվան նույնպես խորհրդանշում է քաղցրություն, համեղություն, այնպես որ սկսենք պատրաստել։ Ինչ է հարկավոր մեզ հալվա պատրաստելու համար։ 250 միլիգրամ կաթին ավելացնում են 250 գրամ շաքարավազ։ Այս ամենը խառնում ենք եւ դնում ենք գազօջախին։ Պետք է հասցնենք եռման աստիճանի։ Եթե ձեռքի տակ չունեք կաթ, հոգ չէ, կարող եք կաթը փոխարինել ջրով։ Թավան դնում ենք գազօջախին եւ 200 գրամ կարագը հալեցնում ենք։ Կարագը հալեցնելուց հետո քիչ-քիչ ավելացնում ենք ալյուրը եւ սկսում ենք արագ-արագ խառնել։ Պինձանգված ստանալուց հետո կսկսենք արդեն բովվել։ Բովելու ենք այնքան, մինչև ալյուրը կարամելային երանգ ստանա։ Ալյուրը բովելուց հետո ավելացնում ենք 1 թեյիկ թալ վանիլին։ Ավելացնում ենք նաև մի պտղունց աղ։ Այս ամենը կխառնենք, կավելացնենք նաև մանր կտրատած ընկույզը։ Եվս 2 րոպե կտապակենք, այնուհետև կավելացնենք կաթը։ Քիչ-քիչ լցնում ենք կաթը եւ արագ-արագ խառնում ենք։ Եվս 2 րոպե եւ մեր հալվան արդեն պատրաստ կլինի։ Կանջատենք գազօջախը։
Ահա, հալվան արդեն պատրաստ է, հարկավոր է ձևավորել այն։ Ես վերցրել եմ խոր ամար, կծածկեմ սննդային թաղանթով, այնուհետև հալվան կտեղափոխեմ ամանի մեջ։ Կարող եք ձևավորել, ինչպես նախընտրում եք։ Հալվան կլցնեմ ամանի մեջ, կծածկեմ և կդնեմ սառնարան, կթողնեմ ողջ գիշեր, որ մնա։ Ամբողջ գիշեր կմնա կսառի, առավոտյան ցույց կտամ հալվայի վերջնական տեսքը։ Ահա, հալվան արդեն պատրաստ է, տեղափոխում ենք մատուցվող ափսեն և մատուցում ենք։ Ձևավորում ենք, ինչպես ցանկանում ենք, ես կձևավորեմ ամբողջական ընկույզներով։ Հավաստիացնում եմ այս տարբերակով հալվան շատ համեղ է ստացվում։ Կաթով հալվան շատ համեղ է, փորձեք, դուք նույնպես կհամոզվեք, որ շատ համեղ է։ Հուսով եմ ձեզ դուր կգա այս տարբերակը և դուք նույնպես կպատրաստեք։ Եթե ձեզ դուր գա, չմոռանաք կիսվել ձեր ընկերների հետ։ Տիարն ընդառաջի տոնի գլխավոր աղանդերներից է նաև ադի-բուդին։ Այսօր կներկայացնեմ ադի-բուդիի իմ տարբերակը։ Պատրաստելու եմ գույն ու զգույն համեղ քաղցր ադի-բուդիներ, որը հատկապես շատ են դուր գալիս փոքրիկներին։ Ինչ է հարկավոր մեզ դրա համար։ Մեզ հարկավոր է սննդային ներկեր, որը օգտագործում են խմորեղենների մեջ։ Ես վերցրել եմ մրգային ներկեր, շատ լավն է, շատ բորակյալ։ Մեզ հարկավոր է նաև ձետ, շաքարավազ և իհարկե եգիպտացորեն։ Անցնենք գործի, սկսենք պատրաստել։ Վերցնում ենք համապատասխանաման և սկսում ենք պատրաստել։ Կացայի մեջ լցնում ենք մի փոքր ձետ, այնուհետև ավելացնում ենք 4 ճաշի թալ եգիպտացորենը։ Մեկ այլ բաժակի մեջ լցնում ենք 2 ճաշի թալ շաքարավազ և մի պտղունց գույն։ Կարող եք նաև օգտագործել գելային գույներ։ Զանգվածը կխառնենք և կդնենք մի կողմ։ Այնուհետև կացան հարկավոր է դնել գազօջախին։ Երբ ձետը սկսում է մի փոքր դաղվել, ավելացնում ենք շաքարավազը։ Շաքարավազը շուտ չենք ավելացնում, քանի որ այն շուտ կայրվի և դառնահամ կտա։ Լավ խառնում ենք և ծածկում ենք բերանը։ Ծածկում ենք բերանը և թողնում ենք, որ ադի-բուդիները բացվեն։ Ահա, ինչպես տեսնում եք, արդեն սկսվեց բացվել։ Այսպես պատրաստելու ենք բոլոր գույները։ Ահա, սիրելիներս, ինչպես տեսնում եք, արդեն պատրաստ են, շատ գեղեցիկ, շատ սիրուն, մեկը մեկից գունեղ, մեկը մեկից շքեղ, շատ քաղցր, համեղ, խրթխրթան, հավաստիացնում են փոքրիկներին, շատ են դուր գալիս, նաև տան անդամներին, այնպես որ դուք նույնպես պատրաստ եք, հատկապես տիարն ընդառաջի տոնին շատ լավ են ստացվում։ Այսքանը պատրաստելու համար մեզ շատ քիչ չափաբաժնով ներ անրաժեշտ եղավ, այնպես որ ինքը շատ առողջարար է և այնքան էլ ներք չի պարունակում։
Հաջորդ համեղությունը դա փոխինձն է, ինչ է հարկավոր մեզ փոխինձ պատրաստելու համար։ Մեզ հարկավոր է փոխինձ, բուսայուղ, աղ, ընկույզ և մուրաբայի հյութ։ Առաջին հերթին հարկավոր է փոխինձի մեջ տեղում փոսիկանել և ավելացնել 1 ճաշիկ թալ բուսայուղ։ Ավելացնում ենք նաև 1 պտղունց աղ և 4 ճաշիկ թալ քերած ընկույզ։ Ավելացնում ենք նաև մուրաբայի հյութը։ Կարող եք վերցնել ինչ մուրաբա ունեք ձեռքի տակ, հատկապես շատ համեղ է ընկույզի մուրաբայի հյութով։ Եթե չունեք տանը մուրաբայի հյութ, կարող եք պատրաստել օշարակ։ Քիչ-քիչ ավելացնում ենք և խառնում ենք։ Ավելացնում ենք նաև մի փոքր եռացրած ջուր, որպեսզի կարողանանք ստանալ գնդիկներ։ Ահա, զանգված արդեն պատրաստ է։ Ձևավորում ենք, ինչպես նախընտրում ենք, կարող ենք պատրաստել փոքրիկ գնդիկներ, կարող ենք պատրաստել ինչպես հալվան։ Ես այս անգամ պատրաստելու եմ կեքսի համար նախատեսված ամաններով։ Նախընտրությունը թողնում եմ ձեզ, թանկագիններս։ Հավաստիացնում եմ, թանկագինները շատ համեղ է ստացվում։ Նաև տիարն ընդառաջի տոնին պատրաստում ենք տարբեր տեսակի խմորեղեններ, գաթաներ, իմ ալիքում կա շատ խմորեղենների բաղադրատոմսեր, կա շատ գաթայի տեսականի, կարող եք հետևել, պատրաստել, ես հղումները սիրով կտեղադրեմ տեսանյութի ներքևում։ Հուսով եմ ձեզ դուր կգա այս տարբերակը ևս։ Ահա, արդեն պատրաստ է, մատուցում ենք թզի մուրաբայով։ Հաջորդ տարբերակի համար պատրաստելու են կարամելային ադի-բուդիներ, ինչ է հարկավոր մեզ դրա համար։ Մեզ հարկավոր է եգիպտացորեն, կարագ, բուսայուղ և իրիս կոնֆետներ։ Առաջին հերթին հարկավոր է գազօջախին դնել կացան և լավ տաքացնել, այնուհետև կացայի մեջ կավելացնենք մի փոքր բուսայուղ, թողնենք, որ լավ տաքանա։ Այնուհետև ավելացնում ենք 4 ճաշիկ թալ եգիպտացորենները, խառնում ենք և թողնում ենք, որ այն բացվի։ Ահա, ինչպես տեսնում եք, ադիբուդին արդեն պատրաստ է, տեղափոխում ենք սկուտեղի մեջ և թողնում ենք սառի, այդ ընթացքում կպատրաստենք կարամելը։ Թավանդնում ենք գազօջախին և թողնում ենք լավ տաքանա։ Իրիս կոնֆետները մանր կտրատում ենք թավայի մեջ, որպեսզի այն շուտ հալվի և շուտ ստացվի։ Ավելացնում ենք նաև 1 ճաշիկ թալ կարագ, խառնենք, որպեսզի հավասարաչափ հալվի։ Ահա, ինչպես տեսնում եք, արդեն հալվեց։ Լցնում ենք ադի-բուդիի վրա և լավ խառնում ենք։ Այս տարբերակով ստացվում է շատ խրթխրթան, համեղ և միևնույն ժամանակ շատ արագ։ Հուսով եմ ձեզ դուր կգա թանկագիններս, ձեզ համար հետաքրքիր տեսանյութ ստացվեց։ Եթե ձեզ դուր եկավ, չմոռանաք բաժանորդագրվել իմ ալիքին և սեղմել լայք։ Այսօր էլ այսքանը, ցտեսություն, կհանդիպենք շուտով։